Նման կոնցեպտի այսպիսի հետաքրքիր ժամանցավայր միայն seafood-ի սիրահարների համար իրոք Երևանում չկա։ Սիրով եմ ներկայացնում Սարյան 25 հասցեում գտնվող Pepo Fish House-ը, երկհարկանի ձկնամթերքի սիրահարների համար կաֆե, ռեստորան, նաև լանչ բար, այստեղ դուք կարող եք հենց տեղում համտեսել բոլոր ուտեստները կամ պարզապես վերցնել ձեզ հետ։ Pepo Fish House-ի բացման շնորհանդեսը դիտեք Կամո Վլոգի եթերում։ The reason I hold on. Round and around and around and around we go. Oh, now tell me now, tell me now, tell me now you know. Round and around and around and around we go. Պեպո ձկան տունը համ լավ խանութ ա, համ էլ համո, դե համեցեք, համեցեք մենակ դե։ The reason I hold on. Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Այսօր դիպ խալխի համար բացվեցան մեր դռները, Պեպո ձկան տան դռները։ Համեցեք մեզ մոտ Սարյան 25 հասցեով։ Բարով գաք ժողովուրդ ջան։ Ի սրտան շնորհավորում եմ, ցանկանում եմ ավելի բազմանա, մեծանա, ինչ ասեմ, շուտվանից լավ համով ձուկ չեն կերել։ Շատ երջանիկ եմ, որ սենց կետ կա քաղաք Երևանում։ Գիտեք, առաջինը ինչն է ուշադրություն գրավում, նման տեղ Երևանում ընդհանրապես չկա։ Ես չեմ տեսել համենայն դեպս, որովհետև նման մասնագիտացված խանութ, որը նաև լանչ բար է և ռեստորան է, նման բան Երևանում դեռ չկա։ Առաջի հարկում խանութն է, սրահն է, բավականին հետաքրքիր դիզայնով, շատ հետաքրքիր լուծումներով, շատ ժամանակակից։ Երկրորդ հարկում մարդիկ կարող են նստել, ճաշել, երեկոյան գալ շատ հետաքրքիր և գեղեցիկ մթնոլորտում անցկացնել իրենց ժամանակը։ Ես եմ Ռոման Բուվիե, ես եմ շեֆ պովեր Pepo Restaurant։ Եթե Pepo Restaurant, իսկ ձուկ ռեստորան, հայկական ձուկ, բայց ես ֆրանսերեն, ես պատրաստում մի քիչ ֆրանսական ռեսիպի, ես գալիս եմ սուպ, բույաբես սուպ, ես պատրաստել different, but ես պատրաստեմ ձուկ, հայկական ձուկ, but ֆրանսական ռեսիպի։ Եթե ամեն օր ունենք մի հատ մենյու, մի հատ lunch, ամեն օր ունենք երկու սալատ, մի հատ սուպ, երկու plate, but ամեն օր փոխում եմ, փոխում եմ։ Երբ դու նայում ես մենյու, ունենք կոկո սալատ, կոկո սալատ, ու tagliatelle handmade with pesto, with pesto, համեմ pesto, ու ձուկ այ պատրաստել some ակրա, is a small bowl of իշխան or ռաքի։ It's a my recipe. Pepo Fish House-ը բազմազան ձկնամթերքի, թարմ, որակով և մատչելի ձկնամթերքի տուն է, որ ամեն ինչ արված է, որպեսզի հայերը ավելի շատ ձուկ ուտեն, ավելի շատ համեղ ձուկ ուտեն, բազմազան ձուկ ուտեն։ Շեշտը դնում ենք հիմնականում տեղական ձկնամթերքի վրա։ Տեղական ձկնամթերքը արդեն Պեպո ձկան տանը վերամշակվում է, դրանից ստանում ենք համ մի շարք արտադրանքներ հում, համ կիսաֆաբրիկատ, համ արդեն պատրաստի, որը կարող եք արդեն պատրաստին եւ տեղում ճաշակել, իսկ մնացածը կարող եք առնել եւ տանել տուն, տանը պատրաստել շատ հեշտ։ Ամենակարևորը, որ մարդիկ Pepo Fish House-ից ձուկ գնելով, ձուկ պատրաստելուց չեն հոգնի։ Ներքևի սրահը հիմնականում խանութն է, եւ այնտեղ լանչի ժամերին մարդիկ կարող են լանչը վերցնել եւ բարձրանալ վերև, վերևը նախատեսված է արդեն ուտելու համար։ Ցերեկվա ժամերին լանչ, երեկոյան ժամերին արդեն ընթրիք ձկնամթերքից։ 4 խոհարար են, 3-ը հայ են, բայց էլի հրավիրյալ են, որովհետեւ Ֆրանսիայի հայեր են, շեֆը ֆրանսիացի խոհարար է։ Բայց մենք փորձել ենք մաքսիմալ համադրել հայկական խոհանոցի հետ։ Ինտերիերի վրա մեր ընկերության դիզայներն է աշխատել, Անուշը Բաբայան։ Ու ընդհանուր ոճը նախատեսված է, որպեսզի մարդկանց չհոգնեցնի, մարդիկ հաճելի միջավայրում կարողանան հաճելի ժամանակ անցկացնել։ Ամեն անգամ ինչ որ գնում անելիս, դա կլինի ռեստորանում, լանչի համար, թե առևտուր անելիս, բեխիկներ են հավաքում, Պեպոյի բեխերը, եւ ամեն 6-րդին տարբեր այդպես զեղչեր կարող են լինել, կարող են անակնկալներ լինել եւ այլն։ Բոլորին հրավիրում ենք Pepo Fish House, Սարյան 25 հասցեում ամեն օր առավոտ ժամը 9-ից մինչեւ երեկոյան ժամը 11։